Սիսիանի ես դեպք հետ կապված, դուք ինչ ես գնամ դահլի, չէ՞լի։ Կարճ եմ պատասխանում։ Ինչ տեղեկություն ունեք, ինչպես ադրբեջանցին։ Տեղեկություն չունեմ, դա պետք է հարցնել երևի թե պաշտպանության նախարարության ղեկավարությանը կամ ազգային անվտանգության ծառայության ղեկավարությանը, որովհետև իրենք են վերահսկում սահմանային իրականությունը, կարող է երկու հանգամանք լինել։ Առաջինը, եթե ելնելով, որ տվյալ տարածաշրջանը Նախիջևանյան հատվածը լեռնաանտառային պայմաններ են և ասենք ձյան հալվելու հետ մեկտեղ ինչ-որ արահետ է բացվել և մոլորվել են, և երկրորդը, եթե իրենք հատուկ գործողությունների համար են ներթափանցել Հայաստանի Հանրապետության տարածք։ Իսկ դուք ինչ եք մտածում, մինչև հիմա մեկին չեն հայտնաբերել, հնարավոր է հետ գնացած լինի ըստ ձեզ ներվելության, թե դժվարանում։ Չեմ կարող ասել, հիմա ես պետք է ընդնեմ ենթադրությունների գիրկը, որ ես չեմ ուզում, դրա պատասխանը այսօրվա իշխանությունների և պաշտպանության նախարարության ղեկավարությունը պետք է տա։ Իսկ երկու հոգով կարող են ինչ-որ հատուկ գործողության համար այդպես գալ, ներթափանցել։ Ամեն ինչը սպասել է։ Պարոն Օհանյան, եւ մի հարց, դուք ինչպես եք գնահատում այն փաստը, որ մինչև այժմ մի օրից ավել է անցել որևէ բացատրություն պետական գերատեսչություններից չկա, թե ինչ է տեղ ունեցել եւ ինչ վիճակ է։ Պաշտոնական պարզաբան։ Ինչ նկատի ունեք այդ ծառայողների։ Գիտեք, ցանկացած գերատեսչություն, ընդ որում նաև պաշտպանության նախարարությունը, իր գործունեության մեջ ունի և գաղտնիքներ, և նաև պարտավոր է ներկայացնել մեր հանրությանը մտահոգող խնդիրների շրջանակներում, և ես գտնում եմ, որ եթե կա իրավիճակ, եթե ժողովրդի մոտ, հատկապես սահմանամերձ բնակավայրերի, մեր բնակիչների մոտ կա մտավախություններ, մտահոգություններ, ապա պետական լծակներ ունեցող կառույցները պետք է այդ բացատրությունը տան ժողովրդին։